Ընդդիմադիրներն ասում են անորակ ցորեն է բերել Ադրբեջանի ճանապարհով։ Ըստ բանը։ Ճիշտ ասած, առաջի անգամ եմ լսում, դա իհարկե զվարճալի է, ոնց որ լաբորատոր փորձաքննության են արդեն ենթարկել ցորենը եւ ես եւ եզրահանգման եկել։ Ես, եթե չեմ սխալվում, երեկ ղազախական կողմը ներկայացրել էր ինչ ցորեն է արտահանել դեպի Հայաստան եւ ըստ էության դա ցորեն է, որը օգտագործվում է արտադրության մեջ, հացի արտադրության մեջ եւ այլն։ Ես չեմ կարող մասնագիտական գնահատական տալ, բայց ակնհայտորեն այդ լաբորատոր ընդդիմության լաբորատոր փորձաքննության եզրահանգումներն են արժանի ծաղրի եւ քամահրանքի։ Նոր փոխնախարարը բայց չհերքեց, որ չորրորդ կարգի ցորեն է, անասնակերի համար է, էկոնոմիկայի փոխնախարարը քիչ առաջ մեր հետ զրույցում։ Ես ճիշտն ասած պետք է լսեմ էկոնոմիկայի փոխնախարարի ասածը, որպեսզի կարողանամ մեկնաբանել ձեզ։ Ես ցորենի մասնագետ չեմ, ինչպես գիտեք, եւ հատկապես նոր եկած ցորենի վերաբերյալ չեմ կարող ասել։